Ժողովուրդ ջան, էս ինչ լավ քնեցի, դե ինչ, եկեք տեսնենք, լույսը բացվել ա ու ոնց որ հա լույսը բացվել ա ու բարի գալուստ իմ նոր վիդեո։ Այսօր ես խաղում եմ կոմպի Minecraft։ Մի խոսքը, ժողովուրդ ջան, այսօր ես պետք է խաղամ Դվորչեսկի ու արդեն ես դաժե ձեզ զգուշացնեմ, դաժե գյուղ եմ գտել, հələ տեսեք, գրեք մեկնաբանությունը։ Այս դուս կգամ կտենաք էլի։ Ժողովուրդ ջան, ու մեկ էլ անպայման բաժանորդագրվում եք ալիքին, հասնում ենք 15 բաժանորդ, ընդամենը մեկ հետևորդ ա մնացել, որ ես հասնեմ 15 հետևորդի։ Ու վիդեոյի տակ անպայման միշտ մեկ լայք է դնում եք, հասնում ենք 10 լայքի և հասնում ենք 15 բաժանորդի, ժողովուրդ ջան։ Ու մեկ էլ ձեզ շատ լավ, շատ տենց ասած մի քիչ բան ասեմ։ Նայեք, ուրեմն ես չեմ կարող, մի քանի բան կա, որ ես չեմ կարողանում տենց անեմ, որ համ լինի որդին, մի խոսքով, ժողովուրդ ջան, չեմ կարողանում իմ սկինը փոխել, և ես պետք է լինեմ այս սրանով, այս սկինով, գոնե ձևը չեմ կարողանում դնեմ, այ սրանով եմ բան անում, բայց ամենայն դեպս, ժողովուրդ ջան, դուք անպայման չեք մոռանում լայք դնեք։ Մեկ էլ պետք է գոյատևեմ ես Դվորչեսկի ու երբեք չեմ կարող միացնեմ выживание-ան, որովհետև դա պետք է ինչ-որ մի հատ բան անենք։ Դուք գրեք կոմենտներում, ովքեր գիտեն ձևերը, նենց անենք выживание մտնի ու Դվորչեսկի, անպայման գրեք մեկնաբանությունների բաժնում։ Դե ինչ, լավ, եկեք, ժողովուրդ ջան, արդեն սկսենք։ Так, ժողովուրդ ջան, եկեք գյուղի մեջ գնանք։ Այնքան բաներ կա, որ դուք հələ չգիտեք այս գյուղում, ժողովուրդ ջան։ Так, ժողովուրդ ջան, եկեք հələ գնանք այն ֆերմերի մոտ։ Բարև, ֆերմեր հավաքող։ Բարև, բարև։ Ո՞վ ես։ Ես ես տան նոր բնակիչն եմ։ Հա, բայց որ ճիշտ ասեմ, այդ տանը մեկ-մեկ վախենալու բաներ են լինում։ Ոնց կարող այդ տանը վախենալու բաներ կատարվի, չի կարող։ Կարա, կարա։ Հա, դե լավ, մի խոսքով, ես Դավիթ, այ ծանոթանանք, ես Դավիթ Ջամեսն եմ, բայց ինձ Դավիթ են ասում։ Հա, ես էլ, ինչպես տեսնում ես, ֆերմա հավաքողն եմ, ինձ ասում են Սանասար։ Հա, շատ հաճելի է Սանասար գյուղացի, բայց մեկ է մի բան ասեմ, բայց կներես գյուղացի, չէի ուզում խփեի, կներես գյուղացի։ Ոչինչ, ոչինչ։ Գյուղապետը կարող եմ ասում, հա։ Ես კი գյուղապետը չգիտեմ ով է։ Հա, լավ, հենա, ոնց որ հետ եմ սեր, հա, հենա, հենա։ Հենա գյուղապետը, հա, հենա, հենա։ Այս էն գյուղապետն ա։ Հա, գնա։ Լավ է, լավ, կոնկրետ ես իրեն հարց ունեի տալու։ Գյուղապետ, գյուղապետ, կայնի գյուղապետ։ Լսի, բա, ես փախնում գյուղապետ։ Ես ազատ մարդկանցից փախնում եմ։ Ոնց կարող ես ազատ մարդկանց։ Վայ, կներես, չի ուզում խփեի գյուղապետ։ Խի խփեցիր։ Չի ուզում։ Վայ, քու միամիտ ես անդադ քանդում եմ, ես հետո կսարքեմ ես գյուղապետ ջան։ Չմտածես։ Բան եմ ասում, մի րոպե կայնի։ Կայնի, բան եմ ասում։ Բա, ես էս նոր տան բնակիչն եմ։ Հա, բայց մեկ-մեկ վախենալու բաներ են կատարվում։ Հա, գյուղապետ, հիմա ես գիտես ինչ եմ եկել ասեմ քեզ, ասել եմ, հիմա քո թույլատրություն եմ ուզում հարցնեմ, կարո՞մ ես տան մեջ ապրեմ։ Հա, կարաս, բայց մի պայմանով։ Պետք է գոլեմին օգնես կամ էլ ֆերմա հավաքես։ Այսինքն պիտի աշխատեմ ես։ Դե հա, ես իմ վարձով եմ տվել ես քեզ էս տունը։ Հա։ Հա։ Так, բայց ես ինչ, հələ գրեք մեկնաբանությունների բաժնում, ինչ աշխատանք ուզենք գյուղապետից։ Հələ գրեք մեկնաբանությունների բաժնում, անպայման գրեք ժողովուրդ ջան, անպայման գրեք մեկնաբանությունների բաժնում։ Так, լավ, էս ինչ զոմբիներ, էս ոնց որ հարձակում ա, հա, էլի ժողովուրդ ջան զոմբի։ Так, եկեք էս անենք, զենք մեր սենց ասած բանի մեջ, սենց գետի մեջ, ու տեսենք ինչ վիճակ ա մեր մոտ, սենց ասած սենց վիճակ ա։ Так, լավ, ժողովուրդ ջան, եկեք սենց անենք։ Так, լավ, գնացինք։ Այսքան սենց անենք։ Так, լավ, ելնենք։ Բարև ձիուկ։ Ոչ, ձիուկը չի խոսում։ Դակ լավ հելնենք, էլի բարև ձեզ։ Բարև, բարև։ Այնա ոչխար կա։ Դակ ժողովուրդ ջան, եկեք ինչ ենք անում։ Ժողովուրդ ջան, ես փաստորեն լավ էլ գյուղ եմ գտել ու շատ էլ լավ մարդիկ են այս գյուղացիները։ Չգիտեմ այդքան երգով պիտի տենց գյուղը հետևենք։ Բարև գոլեմ։ Բարև, բարև։ Այս գոլեմս ինչ սենց կոշտ ձենով էր խոսում։ Տակ, եկեք մտածեցինք, ոնց որ մտածում ենք, հա։ Տակ, եկեք ընտրենք, գրեք մեկ րոպեություն եմ բաժնում։ Չնայած ես կընտրեմ ֆերմա հավաքեմ, թե գոլեմին օգնեմ։ Ինչ անենք ժողովուրդ։ Երևի գոլեմին օգնեմ, հա գոլեմին օգնեմ, ֆերմա չհավաքեմ, որտեվ դե գիտեք, դե որ չսկին, որ ֆերմա ես հավաքում չի օգնում, դրա համար ես կընտրեմ գոլեմը։ Բարև, գյուղապետ, ես ընտրեցի։ Ինչ ընտրեցիր։ Որ պետք է գոլեմին օգնեմ։ Հա, բայց որ ճիշտ ասեմ, ստեղ մեկ-մեկ վայրենիներ են գալիս, սենց ասած հրեշներ ու զոմբիներ, ու պետք է պաշտպանես մեր գյուղը գոլեմի հետ։ Լավ, ես համաձայն եմ։ Ես ստիպված համաձայն եմ, որտեվ դե ես դե որ ես կիեմ, չեմ կարա, նայեք, որ վերցնեմ, օրինակ, այ ես էս վերցնեմ, չի տա։ Դրա համար ես չեմ, բան, դրա համար համաձայնվեցի գոլեմի հետ աշխատեմ։ Հա, դե լավ, իսկ Հա, իսկ ինչքան փող եք տալու դրա համար։ Քեզ տալու ենք ընդամենը 16 հատ իզումրուդ։ Իսկ ինչ ես ուզելու են տան համար, որ դե որ վարձու ես ինձ տվել, այդ ինչքան եք, ինչքան են քեզ տալու։ Ընդամենը տալու ես 6 իզումրուդ։ Հա, այդ շատ լավ է։ Ամենայն դեպս ես լավ կաշխատեմ։ Ու շատ շնորհակալ եմ աշխատանքի համար և տան համար դրա օգնածողը։ Ադեն գնա, գյուղապետը քնում է։ Լավ, եկեք մենք էլ գնանք քնենք, հետո ես իր հետ կխոսամ։ Տակ, ելենք, ելենք, այսքան չի թողում, ելենք տուն, նա լավ թողեց, ոնց որ։ Հա, թողեց, շրջան դե մեզ բարի գիշեր։ Այ, տակ էսա կլինի։ Տակ ժողովուրդ ջան, լույսն էլ բացվեց, եկեք գնանք տնենք գյուղապետն ինչ ա ասում, գրենք համաձայնությունը։ Համաձայն եմ գյուղապետ, շատ լավ գործ է, շատ շնորհակալ եմ համ գործի համար, համ էլ տան համար։ Խնդրեմ, խնդրեմ։ Դե լավ, քեզ բարի օր գյուղապետ ջան, ես էլ գնամ մի քիչ ֆռֆռամ, տեսնեմ ինչ ա կատարվում մեր այսենց գյուղում։ Գիտեք, հա, մեկը մոռացա ասեմ, ես որ համար, որ մի համար գյուղն ա։ Այս որ գյուղն ա։ Այս գյուղը համար 19-ն ա։ Հա, իրոք, այս գյուղը համար 19-ն ա։ Հա, գնա ջրհորի մոտ կտենաս։ Հա, գնանք, լավ, եկեք գնանք, տենանք, մինչ այդ կասեմ, նորից կսկսեմ։ Ժողովուրդ ջան, ես եկել եմ ջրհորի մոտ, ոնց չկա, հա։ Չկա այդ բանը ոնց է, թե ջրհորի մեջ է ժողովուրդ։ Ոյք, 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 ընկա, ընկա մի ամի։ Ընկա, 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 ընկա։ Ես կարող եմ մեկը դուրս գամ, շատ լավ ա, որ ես դե որ չսկի եմ, բախտս բերել ա, որ ես դե որ չսկի եմ մտել, ու ես ահավոր ձևի բախտ ունեմ։ Դուք էս համար, էս գյուղ համար 19-ն ա, չէ՞։ Հա։ Փաստորեն տես պիտի իմանամ, հա։ Փաստորեն ասում եմ, որ գյուղը կամ ջրհորի մոտ ու երևի շատ մարդ կա դրա համար ասում։ Գյուղապետ, ես գնացին դե ջրհորի մոտ ոչ մի գրած բան չկա։ Հա, այդ մարդկանց ես պիտի հարցնես։ Հա, դե լավ, ավելի լավ որ ես, ամեն լավ արի որ բանա, դրա համար հարցրեցի էլի։ Դե հա, չկա դրա համար հարցրեցի։ Դե լավ, եկեք ինչ անենք, եկեք մի քիչ ֆռֆռանք, տնենք ինչ ա կատարվում այս գյուղում, մեր համար, մեր էս համար, էս համար 19 գյուղում ու կտեսնենք ինչ ա կատարվում։ Տակ, ինչ ենք անում ժողովուրդ, գոլեմի հետ գնանք խոսանք, թե ֆռֆռանք։ Ա, էդ էլ ա մտածելու բան։ Եկեք լավ գնանք գոլեմի հետ մի քիչ նորմալ ծանոթանանք, ճիշտն ասած ես այդքան շատ լավ իր հետ ծանոթ չեմ։ Դա գոլեմ բարև, ես եկել եմ քո հետ ծանոթանամ նորմալ ձևերով։ Հա, ես պետք է այստեղ աշխատեմ, որովհետև այստեղ տարօրինակ բաներ են կատարվում։ Հա, փաստորեն տենց, հա։ Տակ, ես այ ծանոթանանք, ես Դավիթ Ջամեսն եմ, ինձ Դավիթ են ասում։ Հաճելի ա, Դավիթ Ջեյմս։ Հա, դե ինձ կարաս ասես Դավիթ, ոչ թե Դավիթ, օրինակ Դավիթ Ջեյմս։ Հա, դե ուրեմն տես կասեմ։ Հա, դե լավ, ես գնամ, հետո որ բան լինի, ես կգամ էլի քո հետ կաշխատեմ, հենց արձակում լինի, ինձ ապա զենք, ինձ գյուղապետ ասել որ քո հետ պետք է աշխատեմ։ Հա դե, կարծրես։ Վсё, դե լավ, ժողովուրդ ջան, եկեք գնանք տնենք, ես կարանք դե զենք չենք, լավ, եկեք, մինչ կսարքեմ ես։ Ժողովուրդ ջան, ես սարքեցի գոլեմ նստի կայնելա։ Так, ժողովուրդ ջան, եկեք տեսնենք ինչ է լինում։ Так, լավ, եկեք գնանք տուն, երևի մի քիչ հանգստանանք և կտեսնենք ինչ է կատարում մեր դպրոցում։ Ասում դպրոցում, արա, գյուղում, րխիմ դպրոց ասում։ Ժողովուրդ ջան, ով համաձայն մի հատ բան բացենք, մի հատ թատրոն բացենք։ Ժողովուրդ ջան, ես, այ, եկեք գնանք գյուղապետից թույլատրություն հարցնենք, եթե տանք թողա, ես կամ այսօր կամ հաջորդ սերիայում, կամ այս սերիայում կամ հաջորդ սերիայում կսարքեմ։ Բարև գյուղապետից, ես եկել եմ քեզ թույլատրություն հարցնեմ, որ այստեղ մի հատ թատրոն բացեմ։ Հա, կարաս, բայց մի հատ լավ ազատ տեղ կա, դե կարաս։ Այս ռեքը գնամ սկայնը, գնալ ազիս, գնաց, հա, կարաս սարքես, բայց մի պայմանով։ Էդ պտի մեզ փող տաս։ Այսինքն ամեն ինչ էստի փողով ա, հա։ Դե հա, ամենայն դեպս տես պիտի անես, բայց դե էդ թատրոնը ամեն ինչից հասկացա, որ պիտի սարքես։ Դե ես իմ, սենց ասած, իմ այս սենց բաժանորդներիս հետ խոսացի ու տեսնենք ինքը իրանք ինչ կոմենտներ կգրեն։ Տեսնենք ուզում են արդյոք սարքեմ, թե չէ, իրանք կգրեն մեկ ռմություն է բաժնում։ Կգրեք, չէ՞։ Կգրեք, չէ՞։ Հա, պայման գրեք, ժողովուրդ ջան, ճիշտ Դավիթ Ջեյմսի բաժանորդներ ջան, անպայման գրեք։ Հենա ժողովուրդ ջան, տեսա գյուղապետն էլ է ասում, անպայման գրեք ու կտեսնենք ինչ ենք անում։ Ես էլ գնամ մի քիչ հանգստանամ գյուղապետ ջան ու կտեսնեմ ինչ ենք անում։ Լավ, մակա, բարի գիշեր, բարի հանգիստ քեզ, բարի հանգիստ, բարի հանգիստ։ Լավ, դες գնացի, բարի օր ձեզ, մաղթանք, այս ինչ եղավ։ Եկեք գնանք մի քիչ հանգստանանք ու կտեսնենք ինչ է կատարում այս, ու այս եկեք այն հալը, սա ժողովուրդ ջան, եկեք ստի մի քիչ հանգստանանք, так։ Всё։ Так, մի քիչ հանգստանանք, ես կսկսեմ։ Այ ժողովուրդ ջան, էս ինչ լավ։ Որ, գիշերն ընկա, ժողովուրդ։ Օ, անձրև էլ է գալիս, եկեք քնենք լավ։ Չի թողում քնենք, եկեք գնանք տնենք ինչ է կատարում դրսում։ Բան ինչ է, հա, դրսում։ Օ, անձրև է գալիս, երևի։ Ա, բարև գյուղա, սանասար գյուղացի։ Բարև, բարև։ Ա, գլեք, տեսնենք ինչ է, այս հավը կյաստի։ Այս անձրև է գիշ գալիս, էս աթռչի տեմ, լավ էլ ելնեմ, լավ էլ ելնեմ տուն, ու դեռ երևի վերջացնենք վիդեոն։ Ելնենք տուն, լավ։ Որտեղ անձրև է գալիս։ Գյուղապետ, գիշ ես գնում տուն։ Հենց է կգնամ էլի մի քիչ ուզում։ Ես ամեն սիրում եմ անձրևը, անձրևի տակ թափառել։ Լավ, դե որ սիրում ես, ասել քեզ բան չունեմ ասելու։ Քեզ բարի թռչվել, բարի լողանալ։ Ապրես, ապրես։ Ա, ոնց եմ ներվային անում։ Так, լավ, եկեք քնենք, քնենք, չի թողում քնենք։ Լավ, դե ժողովուրդ ջան, ինչ արած։ Դե եկեք վերջացնենք վիդեոն։ Դե ինչ ժողովուրդ ջան, գրեք մեկ ռեմիցիների բաժնում։ Դե դուր եկավ այս վիդեոն, թե չէ, անպայման գրեք մեկ ռեմիցիների բաժնում։ Դե ինչ որ ջան, անպայման մեկ ռեմիցիների բաժնումը գրեք, արդյոք ինձ գրեք, օգնեք, ինձ գրեք անպայման մեկ ռեմիցիների բաժնում։ Ոնց պետք է անենք, որ համ Ժիվանի կարողանանք անենք, համ դուրս։ Так, մեկը գրեք մեկ ռեմիցիների բաժնում, ոնց կարողանամ փոխեմ իմ սկինը ու անպայման գրեք մեկ ռեմիցիների բաժնում։ Так, ժողովուրդ ջան, չեք մոռանում լայք դնեք, հասնում ենք 10 լայքի եւ հասնում ենք 15 բաժանորդի ու որպեսզի բաց չլինենք հետագա հետաքրքիր վիդեոներին, դե ինչ որ ջան, այսու համար ես այսքան է պատրաստ է, ինչ որ ջան, պակա, պակա բոլորին։